իրենց բացատրություններով։ Այո, եկել այստեղ էս մի, ուրեմն, թրկամոլի ծնունդին ա մասնակցել եւ այլն եւ այլն, թող ինքը պատասխան տա, ինչ եղավ իր հետ։ Եւ իրոք ինքը էդ ա եղել, թե ուղղակի այդ դիրքը պահելով շանտաժ է արել սրանց, որ դրա դիմաց ինչ որ բան ստանա։ Տարան Փագին, նստացրին, չէ, սրան։ Հիշում եք, չէ, որ Փագին, հետո ազատ արձակին, կալանավորին, բան, ինչ որ գործեր էին վրեն հարուցել, պաշտոնից զրկին, չէ, ինչ որ բանից հանին իր այդ բաներից, սրանք հանին։ Եթե ինքը դրանց հետո եկել է սրանց ծնունդին, ուրեմն անինքնասեր, ոչ մի արժանապատվություն չունեցող մի հատ հայվանի մեկն է։ Պրոստը հայվանի մեկն է, ուրիշ բան չեմ կարող ես մարդուն ասեմ։